Բարև ձեզ սիրելի ռադիո լսողներ, հանրային ռադիոյի եթերում խմբագրի խոհանոցն է, արդեն 7-րդ դրվագը, եթե հիշում եք, մեր նախորդ դրվագում խոսեցինք հրատարակչությունների գրքընտրության, հեղինակների ընտրության, թարգմանիչների ընտրության հարթի շուրջ եւ շեշտեցինք այն կարևոր հանգամանքը, որ հրատարակիչները թարգմանիչներին, գրողներին շատ հաճախ այսպես ասած հայտնաբերում են գրական կայքերի եւ գրական մամուլի միջոցով, իսկ ինչպես տպագրվել գրական կայքերում եւ թերթերում, ինչ ճանապարհ պետք է անցնել, այդտեղ ինչ խոհանոցային գաղտնիքներ կան, ահա այս հարցերի շուրջ այսօր կզրուցեմ Հայաստանի թերևս ամենահայտնի գրական կայքի Գրանիշի խմբագիր գրականագետ Հասմիկ Հակոբյանի հետ ողջույն Հասմիկ։ Ողջույն։ Դες մենք այդ հանգամանքը կարևորում ենք ահա կայքերից, գրական թերթերից հայտնաբերել հեղինակներ, թարգմանիչներ։ Երբ որ Գրանիշում հրատարակում եք որևէ նյութ, բանաստեղծի, արձակագրի, սկսնակ եւ ոչ այնքան թարգմանչի, արդյոք կա ձեր մեջ այդ պատասխանատվությունը, որ ահա Գրանիշից հայտնաբերելու են եւ հետո գրքով հրատարակեն հեղինակի կամ թարգմանչի։ Դե սկզբնական շրջանում չէինք մտածում, որ նման պատասխանատվություն չկար, ընդամենը աշխատանք էր, որը արվում էր, բայց հետագայում երբ դու տեսնում ես, որ շղթան ինչպես է աշխատում, որ քո արած աշխատանքը, քո ընտրած հեղինակը, թարգմանիչը հետագայում պիտի ուշադրություն դառնա հրատարակչի, նրանք էլ քո վրա են, հա, հենվում, որպես մասնագիտական խոսք եւ այլն, բնականաբար այդ պատասխանատվությունը սկսում է մեծանալ եւ դու ինքդ էլ արդեն կատարելուց աշխատանքը կատարելուց միշտ մտովի պատկերացնում ես, որ եթե ես սա տեղադրում եմ, արդյոք այս հեղինակը արժանի է, որ հետագայում իրեն կարող են առաջարկել գիրք տպագրել։ Քեզ մոտ էլ այդ ֆիլտրը կա տեսլականի առումով, հա։ Բնականաբար ինքը շղթայական ռեակցիայով դու գուցե այդպես հատուկ չես նստում մտածում, բայց դու անգամ պատկերացնում ես վերջերս էլի մեկ հետ խոսում եմ, ասում եմ եւ երբ ընտրում ենք որևէ հեղինակ, պատկերացնում ենք եթե մենք այս հեղինակին հանրայնացրեցինք եւ մեր խոսքին հավատալով մեր ընթերցողները համարեցին լուրջ բանաստեղծ, ինչ որ գրադարանում հյուր հրավիրեցին կամ որևէ հրատարակիչ տպագրեց, այս հեղինակը արդյոք ունակ է գնալու գրադարանում եւ ասելու բանաստեղծության մասին այնպիսի խոսք, որպիսի մենք չամաչենք հետագայում։ Նման պատասխանատվությամբ եմ նայում հարցին։ Ասես հետևելով Գրանիշի գործունեությունը, դե իսինքս էլ չթաքցնենք մեր ունկնդիրներից որպես ներսի մարդ, շատ լավ գիտեմ իհարկե ամեն ինչը ինչպես է, բայց կուզեի որ դու ասես, դες հազարավոր նյութեր եք նախ հրապարակել այս տարիների ընթացքում 2010 թվականից սկսած, հա, հազարավոր հեղինակներ, հազարավոր թարգմանիչներ եւ դրանց շարքում քիչ չեն մարդիկ, որ այսօր հայտնի դեմքեր են եւ գրական դաշտում եւ թարգմանական դաշտում արդեն պահանջված հեղինակներ են։ Նաեւ ես էլ դու էլ գիտենք, որ նաեւ մեր գրական դաշտի մարդիկ որոշակի անշնորհակալ այսպես բաներ ունեն, չէ, իրենց մեջ։ Կա խանդի զգացողություն, որ հետագայում ձեր մոտից հայտնաբերված հեղինակի թարգմանչի հանդեպ որ գնում է ոչ ձեր սիրած հրատարակչություն օրինակ կամ ոչ ձեր սիրած գիրքն է թարգմանում կամ գրողներ, որոնք փառք են ասում եւ անկարծ մոռանում են իրենց ճանապարհի սկիզբը նշել, որ սկսել են Գրանիշով եւ այլն։ Ինչպես եք վարվում նման դեպքերում։ Սկզբնական տարիներին գուցե որոշակիորեն կար այդ խանդը, որ մեր հեղինակները տպագրվում են եւ հիմա ուրիշ կայքերին են տալիս իրենց ստեղծագործությունները, բայց շատ արագ հասկացա, որ եթե գնանք այս խանդի եւ ինչու գնացիր, ինչու նեղացար մեզնից, ինչու կամ չգիտեմ, ինչ ես հիմա ուզում ուրիշ տեղ տպագրվել այս ուղղությամբ, ինքը բացասական այսպես շերտ է ստեղծելու եւ փոխեցի իմ մտածողությունը նախ առաջին հերթին բոլոր գնացողների համար դռները միշտ բաց են եւ միշտ բաց են դռները նոր եկողների համար, չէ, վերադարձի համար, բայց այդտեղ շատ ավելի կարեւոր է երբեք կանգ չառնել ընտրված հեղինակների վրա, միշտ աշխատել նոր հեղինակների հետ։ Սա մեր ամենամեծ առավելությունն է, կարծում եմ, մյուս գրական կայքերի զուգահեռ մեջ էլ կուզենայի արտալ, տես այսօր ակտիվ գործունեություն ծավալող կայքերի իշենք, օրինակ եւ գրողու ցավում, Երևանյան էսքիզ, ինքնագիր, որոշակի այնուամենայնիվ ընտրության գործառույթ է ընտեր նկատվում, ոչ թե հեղինակների առումով, այլ
օրինակ ուղղություն, չգիտեմ, թեմա, երբեմն կարելի է տեսնել նաև կոնկրետ հեղինակների ներկայություն միտեղ, որ այլ տեղերում չեն երևում։ Գրանիչը կարծես թե ворցրել է ավելի բազմազան, հա, դաշտը ներկայացնելու գործառույթ, սա չի բերում այսպես ասեմ, էլի արժեքային այսպես տարտղնունների, որտեվ գաղտնիք չէ եւ ընթերցողները հիմա չեն թողի ես խափեմ, կան նաեւ թույլ գործեր գրանիշում շատ։ Անշուշտ լինում են նաև թույլ գործեր, բայց իմ տպավորությամբ ես հաճախ ինքս բացում եմ եւ կայքի առաջին էջը քեզ էլ եմ երբեմն հարցրել, նայում եմ որպես ընթերցող, որ եթե ես հիմա ընթերցող լինեի, մտնեի 15-16 նյութ, որը գրեթե համապատասխանում է մեկ թերթի, հա, տպագրված գրական մամուլով տպագրված թերթի քանակի նյութերին, իդեպ այդ առաջին էջը մեզ մոտ փոխվում է ամիսը 2 անգամ, կարելի է ասել, քանի որ ամեն օր հրապարակում ենք ունենում, ամեն օր թարմացումներ ենք անում եւ կարելի է ասել, որ ամսական 2 անգամ մենք ունենում ենք տպագրված թերթ կարելի ասել ամբողջովին նոր նյութերով ես որ մտնեմ առաջին ընթերցող ինձ բավարարում է այս էջը ես միշտ կողքի հայացքով փորձում եմ գնահատել եւ միշտ կա 1-2 հեղինակ որոնք ինձ այդքան էլ գուցե չեն բավարարում բայց փորձնական առաջին անգամ տպագրվողին այսպես աջակցելու համար շանս ենք տվել կամ ինչ-ինչ հանգամանքներում գուցե այդ պահին գեղարվեստական տեքստը պարտադիր չի բարձր լինի, բայց արտաբերի տվյալ պահի հասարակահաղական մթնոլորտի մտահոգություն որևէ նյութ պատերազմի, այսպես խոսույթների, այսպես հավաքածու ունենանք եւ այլը։ Կան այդպիսի 1-2 նյութ եւ աշխատում ենք պահել այդ համամասնությունը 1-2-3 նյութ եւ 12 նյութ մոտավորապես, որոնք ինձ բավարարում են։ Ես կարծում եմ, որ սա լավ, ինքս կարծում եմ, որ դա լավ ցուցանիշ է։ Չէ, դիտելիության բան տեսանկյունից գրանիշի իսկապես աչքի ենք տում, եւ պատահական չէ, որ շատերն են ձգտում հրատարակվել գրանիշում։ Հիմա գանք գաղտնիքների եւ տեխնիկական մանրամասներին։ Գրանիշում գրված է, որ կարող եք մեզ նյութեր ուղարկել granishh. Ոնց է gmail.com եւ բոլորը միշտ հարցնում են կարող է Gmail-ն ասխալ գրել, չէ, ժողովուրդ վերջնականապես ասում ենք, որ granishh@gmail.com Yahoo email-ն է։ Yahoo email-ը granishh@gmail.com սա Yahoo email-ն է։ Այս հասցեով ուղարկում են։ Հաշվի առնելով, քանի որ ես ինքս իմ խմբագրական գործունեության ընթացքում բախվել եմ այդ խնդրին եւ գիտեմ ինչքան շատ են գրում մարդիկ, պատկերացրու, եթե հրատարակչություն է գալիս ամսական 10-ից 20 մարդ, որը պատրաստ է արդեն գիրք հրատարակել, ես պատկերացնում եմ ինչքան է այն մարդկանց թիվը, որոնք պատրաստում են բանաստեղծություններ հրատարակել, պատմվածքներ հրատարակել։ Նախ կուզեի ասեիր, բացի այս մեյլին ուղարկելուց էլ ինչ գործոններ կան, որպեսզի դու ընտրես տեքստը, եւ երկրորդ ինչ տեսակի նյութեր եք դուք ընդունում, որպեսզի մեր ռադիոլսողները իմանան ինչ ուղարկեն գրանիշին, օրինակ վեբ չուղարկեն, ենթադրենք։ Բնականաբար վեբ չեն կարող ուղարկել, մենք ֆիզիկապես ի վիճակի չենք վեբը հրապարակելու կամ ինչ-որ հատվածներով այսպիսի ընթացակարգ պիտի լինի, որը չունենք, վեբից ինչ-որ հատված կարող ենք ներկայացնել ընթերցողներին, հնարավորինս ամբողջական, ամփոփ հատված, որպեսզի ընթերցողը պատկերացում կազմի այդ վեբի մասին, նույնիսկ նշենք, որ երկար պատմվածք ցանկալի է, թե նախընտրում եք կարճ պատմվածքներ։ Իմ նախընտրությունների դեպքում ես նախընտրության խնդիր չունեմ, կայքը մեծ տարածություն է եւ կարող ես 100 էջանոց նյութ հրապարակել, բայց ընթերցողի շահը հաշվի առնելով հիմնականում ընթերցում են 7-ից 12 էջանոց պատմվածքները։ Հիշեք, 7-ից 12 էջանոց պատմվածքները։ 20 էջանոց պատմվածքը արդեն կայքում որոշակի ծանրաբեռնվածություն կարող է ստեղծել, բայց հրապարակում են կա 20 անգամ որոշակի նյութեր ունենք 40 էջ, բայց ոչ ավելի։ Ինչպես է, ասենք այդ 40-ը կարդում եք, տեսնում եք, որ դինամիկ ընթացք ունի, բան կարող են թերթվել դրա համար։ Պատմվածքների դեպքում գրեթե հազվադեպ է եղել, որ շատ երկար պատմվածք լինեն, բայց եթե պատմվածք է ու ամբողջական ինքը մի փոքր ավել է, բնականաբար չես կարող իրեն կրճատել, բայց կարելի է երկու տարբերակով, երկու կեսով հրապարակել։ Լավ, բանաստեղծություններ, ինձ էլ ես ուղարկել երբեմն, տեսել եմ, մարդիկ կան մոտ 60-70 էջ ուղարկում են, ասում են դուք ընտրեք, մարդիկ կան կոնկրետ այսպես շարք են մտածում, ուղարկում են։ Մարդիկ կան մեկ բանաստեղծություն էլ եմ տեսել գրանիշում հրապարակված, հա։
հեղինակը ինչ ուղարկի, որ գոնե այդ տեսքով արժանանա էլի հավանության եւ հրապարակի։ Բանաստեղծությունները լավ կլինի իհարկե, որ շարքի տրամաբանության մեջ ուղարկեն, այսինքն որոշակի շարք լինի, ոչ թե 4 հատ կամ 14 հատ բանաստեղծություն ընտրված, այլ որոշակի առանցքի շուրջ հավաքված եւ կան իհարկե նման հեղինակներ, որ մանրակրկիտ ուսումնասիրում են, կազմում են շարքի տրամաբանությունը, մի փոքր փոփոխությունն անգամ չեն հանդուրժում քո կողմից եւ դա շատ ավելի լավ է, քան քեզ թողնել ամբողջ 30 քանի բանաստեղծությունից ընտրության մեջ։ Հիմնականում բանաստեղծական շարքերի դեպքում, որ հարցնում են 7-ից էլի 12 բանաստեղծության մասին է խոսք գնում, միջին երկարության բանաստեղծությունների եւ ոչ երկար, բայց նույնիսկ երկար էլ եթե լինի։ Ես որ մենք տեխնիկական այսպես մանրուքներ են քննարկում, հետո չասեմ բանաստեղծությունը տողով եք չափում եւ այլն։ Ասպիկ այնտեղ ունեք գրանիշում, որ թերթում ես, կա բաժիններ, կա հրապարակախոսություն, կա էսե, տես կա հրապարակախոսություն բաժինը, բայց որպես այդպեսին ակտիվ չի, հա։ Ինչու են մարդիկ մտածում, որ հրապարակախոսությունը անպայման պետք է քաղաքական կայքերում լինի։ Չգիտեմ, վերջի տարիներին մանավանդ մեզ մոտ այո շատ пассив է, էսեն անհամեմատ ավելի ակտիվ է, որովհետև ինքը մի փոքր այսպես ազատ ժանր է, հնարավորություն է տալիս տարբեր կողմից մոտենալ եւ տարբեր ստեղծագործություններ էսե անվանել, նույնիսկ գուցե ոչ երբեմն բառից բուն իմաստով էսե, բայց այդպես հնարավորություն է տալիս հրապարակախոսությունը, այո վերջի տարիներին չկա, բայց ինձ թվում է ոչ միայն քաղաքական կայքերը առհասարակ գրական նախ գալիս է բնականաբար մեր քաղաքականությունից քաղաքական իրավիճակից չէ գալիս է այն քաղաքականությունից որը վարում է գրանիշը բնականաբար երբ դու քաղաքական դաշտում նեյտրալ որոշակի գիծ տանող գրական կայք ես քեզ ակտիվ որևէ կողմնորոշմամբ նյութեր ուղարկելը կարող է խնդրահարույց լինել եղել են այդ տեսակ նյութեր մերժես թեկուզ պոեզիայի մեջ պատմվածքի մեջ լինում են գրեթե ես դեպք չեմ հիշում, որ քաղաքական կողմնորոշման համար, հա, հայացքների համար որևէ հեղինակի մերժվի մեզ մոտ եւ չհրապարակվի, նույնիսկ եթե դա շատ հակասական ինձ դուր չեկող, այսպես, եթե դա ինչ որ բռնության կոչ չի պարունակում իր մեջ, չգիտեմ, հայոյախոսությունների շարանչի, ոչ գեղարվեստական տեքստի մեջ, այս նյուանսն էլ ասենք, որ ինչ որ արտաբերված բառ ապա մենք հրապարակում ենք առանց նայելու թե գրողը գովերքում է իշխանություններին, չի գովերքում, ինչ կողմից է խոսում։ Տեքստի մակարդակն է հաշվառում։ Ասպիտես նշեցիր պարամետրեր 7-ից 12 բանաստեղծություն, չգիտեմ, մինչև 12 էջանոց պատմվածք։ Այսպեսի մի օրինակ բերեմ, էլի։ Ենթադրենք քեզ պատմվածք է ուղարկել Գուրգեն Խանջյանը 31 էջ։ Այս դեպքում խնդիր կա եւ ընդհանրապես երբ որ դու նշում ես այդ պարամետրերը 7-ից 12 եւ այլն բանաստեղծության կապ ունի հայտնի բանաստեղծը սիրված թե եւ սկսնակ թե ամեն դեպքում այսպես կոչված դասականներին ընդառաջում եք պայմանական եմ նշել շատ 7-ից 12-ը կարող է 4-ը բանաստեղծություն լինել եւ կարող է 20 լինել բնականաբար դասականների դեպքում կարելի է Հիմա պայմանական դասական էլ, եթե չասեն։ Ավելի հայտնի գրողների դեպքում կարող են, օրինակ Վարդան Հակոբյանի դեպքում ես կարող եմ 20 բանաստեղծություններ հրապարակել, որովհետև ինքը գրում է շատ, իր շարքերը մեծ են, դրամաբանությունը բնականաբար շարքի ավելի մեծ է, իր բանաստեղծությունը սիրված են ընթերցողի կողմից եւ դու կարող ես հանգիստ հրապարակել։ Գուցե սկսնակների դեպքում մի փոքր մանավանդ եթե դա ավելի խիստ լինենք, եթե դա այդպես շատ տպավորիչ չէ, թե պետք գիտես դեպքեր, որ հենց առաջին շարքով մարդիկ հրապարակվել են եւ նույնիսկ մեր տարվա շարքերի մեջ են հայտնվել, բայց հնարավոր է, որ սկսնակների դեպքում մի 3-4 բանաստեղծություն, հա, հրապարակենք, տեսնելու համար, թե հետագայում այս ստեղծագործողը ինչ ճանապարհ է ընտրելու, ուր է գնալու, որովհետեւ ես շատ կուզեի նշել
նշել ես մասին, երբ սկզբում քեզ ուղարկում են տեքստը, դու ոչ երբեմն նույնիսկ չգիտես ով է եւ դա շատ ավելի լավ է։ Մեյլին եկած ինչ որ մեկ ուրիշ մեյլից, հա, էլեկտրոնային հասցեից եկած ստեղծագործություն է եւ դու չես ճանաչում բացարձակ հեղինակին։ Ամբողջ պատասխանատվությունը տվյալ ստեղծագործությունը հրապարակելու բնականաբար խմբագրի վրա է։ Երբ հեղինակը հաջողում է եւ հայտնի է դառնում, հաջողությունները բնականաբար արդեն հեղինակինն են, բայց երբ պարտվում է, որ քննադատության է արժանանում, ասում են դե վատ շարքեր, բայց խմբագիրը որտեղ էր կամ ինչու լավ չի խմբագրված տեքստը, որտեղ ադրված է։ Բնականաբար այս պատասխանատվության զգացողությունը շատ մեծ է մեզ վրա եւ սա ամեն անգամ փաստացի ամեն մի նոր հեղինակի նոր շարք շատ հեշտ է աշխատել իդեպ հայտնի դեմքերի հետ։ Մեծ է պատասխանատվությունը նոր անունների դեպքում, ամեն հեղինակի հետ դու քո վրա պատասխանատվություն ես վերցնում։ Մի երկու բան ես կուզեի, քանի որ աշխատել եմ, գիտեմ, ամեն դեպքում խնդրանք որպես, ասենք, որպեսի այդ նյութերը հնարավորինս մաքուր գան, հա, գրանիչ եւ ընդհանրապես բոլոր գրական կայքեր աշխատեք ձեր տեքստերը լինեն շատ մաքուր, որտեվ երբեմն դու էլ կասես, որ վերջում են Facebook-ից ընդհանրենք, Facebook-ում գրել են copy paste են անում, գցում են այդտեղ մի տառաշարը ուրիշ, մի տառաշարը ուրիշ, այն ուրիշ ուղակի խոսքի գծիկները փախած եւ այլն, եւ դա բերում է լրացուցիչ տեխնիկական խնդիրների եւ խմբագիրն է սկսում շատ ժամանակ ծախսել եւ հետո կայքում տեղադրվելիս են դրանք բազմաթիվ խնդիրներ առաջացնում եւ ասմիկ հիմա կփաստի, խնդրում եմ շատ ուշադիր եղեք նաեւ ուղղագրական եւ կետադրական սխալներից, քանի որ հնարավորություն է ընձեռնվել այս մասին խոսելու, լավ կլինի որ տեքստերը ուղարկվեն մեզ եւ PDF եւ Word տարբերակով, որովհետեւ երբեմն Word տարբերակը փախցնում է վիզուալ տեքստը, PDF-ն է պահում, բայց մյուս հակառակ ծայրահեղությունն է, երբ միայն PDF-ն են մեզ ուղարկում, սա կայքում տեղադրելուց արդեն էջադրված նյութի տեսք ունի եւ մեզ համար լրացուցիչ դժվարություն է։ Մի երկու օր առաջ ես նման պատմվածք հրապարակեցի, բավականին երկար աշխատել եմ, որպեսզի այդ էջադրված վիճակից ըստ էության այդ պատմվածքը հանեմ կայքում տեղադրելու համար։ Բու խմբագրական աշխատանքին, տես բնականաբար կայքի դեպքում ավելի շատ խմբագրական աշխատանք ասված է, ենթադրում է նյութերի ընտրություն, դասակարգում եւ այլն։ Իսկ բու խմբագրական աշխատանք փոխել, ուղղել անում եք։ Անշուշտ տարբեր հեղինակների հետ տարբեր կերպ ենք աշխատում, հեղինակներ կան, որոնք մեկ ստորակետ անգամ կարող է չհանդուրժեն փոխել, կան շատ մաքուր ուղարկված տեքստեր եւ կան սկսնակ հեղինակներ, որոնք շնորհակալ են, որ օգնում ես, ուղղում ես, երբեմն մարդը գուցե ինչ որ ձևակերպում եւ բան սխալ է արել, դրանք ես շտկում, երբ գեղարվեստական տեքստը ինքնին արժեք է, արդեն կարելի է նրա վրա ժամանակ ծախսել, աշխատել եւ խմբագրել։ Եվ ամենամեծ խմբագրումը անշուշտ պահանջում են երբեմն թարգմանությունները, որովհետեւ շատ հաճախ կարող են մեզ ուղարկել բրոցկու լավագույն էսեներից մեկը, բայց շատ վատ թարգմանված, եւ բացում ես, դե կարելի է միշտ մերժել եւ այսպես հեշտ առաջ անցնել, բայց տեսնում ես, որ մարդը լավ նյութ է գտել, աշխատանք է կատարել եւ թարգմանել եւ այստեղ առաջանում է շատ մեծ աշխատանք խմբագրի վրա, որ բացում է ստիպված դու էլ բնագիր լեզուն եւ մի քանի օր տրամադրում ես թարգմանչի հետ հավասար այդ տեքստը տեսքի բերելու բայց ամեն դեպքում ես նկատեմ, վստահ եմ, մեր գրանիշ ընթերցողները նկատել են, վրիպակներ շատ կան այնուամենայնիվ կայքում, հա, սա ռեսուրսի պակաս է, ֆինանսների պակաս է։ Ռեսուրսի պակաս է կարծում եմ, որովհետև բոլոր աշխատանքները ես մենակ եմ անում եւ ընտրության հարցում եւ տեղադրելու եւ սրբագրման հարցում, այո, երբեմն օգնում ես ընտրության խմբագրակազմի աշխատանքի հետ, դժվար թե խմբագրած լինես որևէ տեքստ միջև, նման բան հազվադեպ է հանդիպում, հիմնականում այո լինում են վրիպակներ, մի քանի գործառույթ միանգամից անելու ժամանակ, երբ ես կարդում եմ որպես խմբագիր, որպեսզի հաստատեմ տեքստը, դա մի ընթերցանություն է, երբ դու ուզում ես ազատ ընթերցես, դա երկրորդ ընթերցանությունն է, երբ արդեն պետք է տեղադրվի կայքում երրորդ ընթերցանությունը, սա արդեն մեծ ժամանակ է տանում, այն էլ է, քանի որ դու ամեն օր պետք է նյութ դնես, իսկ ամեն
նոր նյութ տեղադրելը ենթադրում է մեծ քանակի նյութերի հետ աշխատանք։ Ասիկ այդ մեծ քանակից կուզեի շատ կարճ, որտեվ մոտենում ենք արդեն սահմանագծին, տես ես գիտեմ, որ 3-4 ամսվա մեյլեր դեռ չես ստուգել, այսինքն մարդիկ կան 4-5 ամիս սպասում են իրենց նյութերի պատասխանին։ Այդ process-ը ոնց է կազմակերպում, ոնց է յոլա գնում եւ այդպիսի մի նենք հարց, եթե ենթադրենք մի շատ հայտնի գրող է նյութ ուղարկում, դու դա հերթից դուրս ես անում, թե ինքն էլ այդ հերթի մեջ է։ Երբեմն լինում է հերթի մեջ է հայտնվում, բայց բնականաբար Գուրգեն Խանջյանի տեքստը 3 ամիս հերթի մեջ չի հայտնվի, այսինքն երբ դու գիտես հեղինակի պոտենցիալը, այսպես ասեմ, ինչ նյութ կարող է ինքը ուղարկած լինել, սա ավելի հեշտ է իր հետ աշխատելը, բայց եւ ավելի քիչ ժամանակ ու էներգիա է քեզնից տանում, իսկ սկսնակներից, ինչպես ասացի, արդեն պատասխանատվությունը ավելի մեծ է եւ բնականաբար հայտնվում են այսպես հերթի մեջ, այո, ցավոք սրտի երբեմն լինում է 3-4 ամսվա ասենք որ համբերատար լինեն ամեն դեպքում, որովհետեւ դեռ չպատասխանելը չի նշանակում, որ մերժել է։ Մեր բոլոր նամակներին պատասխանում ենք, անկախ նրանից հրապարակելու ենք նյութը, թե ոչ, մենք անպայման պատասխանում ենք, ուզում եմ այդ փաստը շեշտեմ, պարզապես երբեմն իրոք շատ է երկարում, փորձում եմ միշտ կարճատել այս ժամանակը, բայց մեկ էլ տեսնում ես էլի մոտ մի 3 ամիս կամ ինչ որ մի իրադարձության, երբեմն նաև հասարակահաղաքական իրադարձությունները այնպիսի ապատիկ վիճակներ են առաջացնում, որ անաշխատունակության կամ հրապարակման, որ այսպես հետ է։ Մի հոգի ես քեզ հետ էլ Աստված մի առածը, հիվանդանում ես եւ այլն եւ այդ process-ները երկարում են։ Շնորհակալություն Հասմիկ, մենք ասենք որ հա, ես կարծում եմ որ նմանատիպ ռեժիմով են աշխատում նաեւ Հայաստանում գործող մյուս գրական կայքերը, մեկը մի քիչ շատ, մեկը մի քիչ պակաս, ուզում եմ որ բոլորը հեղինակներ համբերատար լինեք, ձեր բոլոր նամակները կարդացվում են, ձեր նյութերը ընթերցվում են, ընտրվում են եւ հրապարակվում են։ Պարզապես կան տեխնիկական որոշ բաներ եւ նաեւ օբյեկտիվ ու սուբյեկտիվ պատճառներ, դրանց պատրաստ եղեք, գրեք, լավ գրեք եւ հրապարակվեք կայքերում։ Իսկ ես Արքունիկ Նիկողոսյանն եմ, եթերում խմբագրի խոհանոցներ, մենք կհանդիպենք մեկ շաբաթից եւ կբացահայտենք եւս մեկ խմբագրական խոհանոցի գաղտնիք։